Արա գնալու ճանապարհին մոլորվել ենք ու հայտնվել ենք Արթիկում։ Հիմի պիտի հասկանանք ոնց գնանք ստեղից, բայց առիթից օգտվենք, մարդկանց բարևենք։ Քարտեզներ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Դուք լավ եք, Քարտեզներ են։ Բարև, բարև եղբայր ջան։ Լավ եք։ Քարտեզ տվեք։ Բարև եղբայր ջան։ Լավ եք։ Տրամադրությունը լավ է։ Հաճույքով եղբայր ջան, հաճույքով։ Բարև եղբայր։ Լավ եք, տրամադրություններդ լավ է։ Բարև ձեզ։ Իհարկե եղբայր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Գիտեք, չէ, նախատեսված չէր։ Ես չգիտեի, որ Արթիկով ենք գնալու Մաստարա, բայց որ Արթիկ ենք մտել, ոնց կարանք չկանգնենք։ Հենց հաշիվ չի, լը գալու ենք։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, լավ եք։ Տրամադրություններդ լավ է։ Լավ ես։ Լավ եղբայր։ Բարև ձեզ։ Ոնոն եմ։ Հա։ Լսեք, ձեզ մի բան ասեմ, ուրեմն ես Արթիկ քրեակատարողական հիմնարկում նստել եմ ինչքան, ես ասեմ, ես ասեմ։ 4 տարի 7 ամիս։ Չէ, չէ, այդքան շատ չեմ նստել։ Արթիկում կոնկրետ։ Արթիկում ես եկել եմ 10 թվի դեկտեմբերին, դուրս եմ եկել 11 թվի մայիսին։ Ու այդքան նստել եմ, պատկերացում չեմ ունեցել, որ Հառիճավանքը կողքն է, էլի ընդհանրապես աշխարհագրության մասին պատկեր, դե պարզ է, ոչ ինտերնետ եմ ունեցել, ոչ բան եմ ունեցել, բացարձակ գաղափար չեմ ունեցել, որտեղ է գտնվում Արթիկ քրեակատարողական հիմնարկը։ Հետո որ դուրս եկա, անցա եւ այլն, հասկացա, որ կողմնորոշվեցել, զգացողությունը հետաքրքիր էր, էլի, որ այդքան ժամանակ ինչքան կլինի Հառիճավանքը բանից քրեակատարողական 1 կիլոմետր, հա։ Այդ հետա Արագ, բաց եղբայր, որ Եղբայր, հա ջան, լավ, իշի, չէ, նեղում եմ եղել հետդ կյանք, նեղում ես եղել, հա, հա, բա նկարվում է քո հետ։ Բավ նկարի, բավ նկարի, բավ նկարվի։ Մեռնեմ քեզ։ Լեոնարդ, արի երեխա։ Վերցրու, լավ եղբայր ջան։ Կամաց երեխեք զգուշ։ Երեխեք ջան, վերցրեք, Լեոնարդ։ Հեռնում եմ, հեռնում եմ, հեռնում եմ։ Լավ եղեք։ Եթե արագ, հա, բայց քարտեզ նվիրենք, քարտեզ վերցրեք։ Ստացել եմ, հա։ Հա։ Ահա։ Ժողովուրդ, էս ունենք հիմա, Արթիկի կենտրոնն ենք, թե Ծաղկավետից ես տեսնի։ Ծաղկավետից եկել հասել եք Եկել հասել եմ, հոս որ տեսնիմ, երկու բան ասեմ։ Ասեք։ Հայաստանի քաղաքացի եմ, բոլորս նույն իրավունքներն ունենք։ Հա, Լեոնարդ, հա, ինչա պատահել, ասեք։ Ինքնաշարժին կորցրել եմ բնակարանս, Ծաղկավետում եմ ապրել։ Ահա։ Մինչև հիմա ոչ փոխհատուցումն են տվել, ոչ բնակարան։ Դե դա պիտի հերթացուցակ, հիմա անենց վիճակ ա, դա ես տենց հարցերը գիտեմ, մենակ դատական կարգով, մարդիկ կան դատի են տալիս, որովհետև մեր կարգավորումները թույլ չեն տալիս, մենակ դատարան դիմելով ա։ Դատարանով եք Եղիազար Վարդանյանը ստեղ ա, ինքն է կասի, մենակ դատական։ Դիմելը գումար է պետք, որ դիմել։ Գումար, մեծ գումար պետք չի։ Մենակ դատական կարգով են, չէ՞, հիմա բանի երկրաշարժի ցանկի մեջ ներառվում։ Իսկ գումար մեծ, մեծ գումար ա պետք բանի։ Նայած ինչ կարգավիճակ ունի, ինչ ա կորցրել, ըստ դրա տարբերակված մոտեցումներ։ Բնակարանս կորցրել եմ, փոխհատուցում չեմ ստացել, Այն ժամանակ ձեր ազգանունը ի՞նչ ա։ Պիրոյան Օֆելիա։ Տիկին Պիրոյան, քանի որ այն ժամանակ ցուցակում չեք ընդգրկվել։ Եղել եմ, եղել եմ։ Դե հիմա տեսեք, Գումարս ինչ հիմա եղավ, պետության ես չգիտեմ։ Հիմա պետության թղթերի մեջ երևում ա, որ պետությունը այլևս չունի պարտավորություն քաղաքացիների նկատմամբ։ Մենք էլի առնչվել ենք դեպքերի հետ, տենց մարդիկ եկել են, ասել ենք, ուսումնասիրել ենք, ասել ենք, ժողովուրդ ջան, մենք չենք կարա, մեզ թույլ չի տալիս օրենքը։ Միակ տարբերակն է նա, որ գնաք դատարան, դատական կարգով վերականգնվենք։ Մարդիկ են եղել վերականգնվել են, մարդիկ են եղել դատարանը մերժել ա, այդ կախված ա հանգամանքից, բայց ուղղակի այսօր ուրիշ տարբերակ չկա։ Դե ժամանակ ամուսինս պատերազմ եղել, ես կին եմ եղել։ Հաշիվի չեմ արել։ Դատարանը հա, Այստեղ սեսրովին տել է տարի, Չէ, Տիկին Պիրոյան, ես հիմա ուզենամ, էլ չեմ կարող այդ հարցը լուծեմ, մենակ դատական կարգով, մենակ։ Շնորհակալություն։ Մի հատ դրոշ էլ ուզում։ Հիմա մենք կենտրոնում ենք Արթիկի, թե չէ։ Էս ուրիշ շուկա է, հա։ Սա մեր կենտրոնական փողոցն է։ Ունեն մի քանի։ Նկարվեցինք ոնց։ Պարոն Ղարաբաղ, մի երկու խոսք էլի արտիկցիների կողմից, շնորհակալություն։ Մենք ուրախ ենք, որ մեր Արտիկին լավ եք նայում, մենք լավ քաղաքապետ ունենք, կազմակերպված ամեն ինչ անում է։ Հատուկ շնորհակալություն թոշակառուների համար, զինվորների համար, ամենաառաջինը խաղաղության համար։ Խաղաղություն է բերել, մենք հանգիստ քնում ենք։ Մենք ունենք լավ կազմակերպված կոլեկտիվ Արտիկում, լավ կազմակերպված ընտրարշավները կատարում են և ասեմ, որ մի հարցով ընդհանուր ինձ չի վերաբերվում, իհարկե մենք թոշակառու ենք, օգտվում ենք, շատ անչափ շնորհակալ ենք և մեր մոտ Արտիկում կան բազմաթիվ վարձով ապրող բաժանված ընտանիքներով ընտանիքներ էլի, այստեղ հնարավոր չէ, ոնց որ մյուս քաղաքներում են անում։ Այստեղ էլ կազմակերպվի, տուն կառուցվի, իրենք Մենք սոցիալական բնական շինության խնդիր ունենք, բայց էլի եմ ասում, այդ բոլոր հարցերում դուք էլ ոնց որ սուպերմարկետի աշխատող եք։ Դրա համար մի պայման կա, ինչ վաճառեք, ՀԴՄ-ն պարտադիր պետք է տաք։ Ու որևէ առևտուր անող առանց ՀԴՄ-ի պետք է խանութից դուրս չգա։ Իսկ մենք սոցիալական բնականաշինության ծրագիր ունենք։ Չեմ ասում, որ միանգամից բոլորի համար տներ կսարքենք, բայց պրոցեսը կսկսենք։ Շնորհակալ ենք անչափ։ Մարուտ ջան, ես վերցրու, էս քեզ, էս քեզ։ Քարտեզ։ Մի րոպե։ Ում չբարևեցի։ Բարև ձեզ, պարոն Խաչատուր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, եղբայր։ Կարելի է նկարվել։ Եթե արագ կնկարվես, հա, մի հատ թխվածք տուր։ Ահա։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Բարև եղբայր։ Լավ։ Լեոնարդ, երեխեք կան, թխվածք։ Երեխեք։ Ով նկարվեց, դուրս եք եկել։ Էս վերցրեք էլի։ Էս վերցրու, վերցրու։ Քարտեզով։ Երեխեք։ Հա, արագ մենակ, երեխեք ջան։ Էս գիտեք, չէ, չնախատեսված, Արթիկ գալու ենք։ Պարոն Խաչատուրյան, մի հարց կարելի է, որը որ հետաքրքիր է։ Խաչատուր ջան, բարև ձեզ։ Մի հատ մեկ հարսուր Հարսուր կիսուր նկարում ենք, շատ հաճելի։ Հարսուր կիսուր, մեկ էլ վարչապետը։ Տվեք ես սելֆի անեմ լավ։ Տվեք ես լավ սելֆի։ Ժպտացեք։ Ահա։ Շատ ուրախ եմ։ Պարոն Խաչինյան, խնդրում եմ իմ Էսա եղբայր, էսա։ Քարտեզ։ Ահա։ Քարտեզ ձեզ։ Բուկլետ էլ, քարտեզ եղբայր, քարտեզ։ Աջան, բարև եղբայր։ Ունես։ Գիտես ով է։ Ով է։ Այն որ կարծերում դու նստած եք, է։ Որտե Արտիկում, հա։ Միայն պետ ինձ էր թույլ տվել, թե կերտած գիտենակվա։ Անո Սամվել է։ Այն որ հագուստի մոմենտներ, ճաշի Ուրախ եմ, մոմենտներ, մի օր էլ բաներ արել։ Նոր ասեցի, նոր մեր ավտոբուսին առաջարկեցի, ասի մտնենք Արտիկ քրեակատարողական հիմնարկի մենախուցը տենակ, ոչ մեկ հետաքրքրություն չցուցաբերեց։ Նկարվենք, շնորհակալ եմ, եղբայր, ուրախ եմ։ Կարող խերով անցնես, ես կգամ մոտը տերևանց։ Լավ, եղբայր, լավ։ Պարոն Փաշինյան, Հա, եղբայր, ասա։ Արտակ է, Սպանդարյան գյուղից եմ։ Ուրեմն հարցս հետևյալն է։ Մեր Մանտաշ գետը սնուցում է առնում Արագած սարից։ Ուրեմն այդ Մանտաշ գետի ոռոգման սիստեմը 10 գյուղի է, մինչև Հորոմ գյուղը։ Ուրեմն տարվա 9 ամիսը, տարվա 9 ամիսը այդ ջուրը հոսում է Թուրքի գյոլը, այդպես ենք անվանում։ Բայց գալիս հասնում է ոռոգման Ես ասել սեզոնը, եմ, տեսեք, ջրային խնդիրները, թույլ տվեք ավարտեմ։ Ջրային խնդիրները մեզ համար առաջնահերթություն են։ Բոլոր տեղերի, բոլոր ջրային հարցերը մեզ համար Ես առաջնահերթություն են։ ձեզ միշտ լսում եմ, մինչև մեր ջրամբար կառուցելը, ես խնդրասկերում այդ ոռոգման 3 ամիսը մեր ջուրը չկտրեն։ Մեր Կնայենք, ամեն ինչը կնայենք, կնայենք։ Կնայենք, ամեն ինչը կնայենք։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ, լավ եք։ Բարև եղբայր, լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հա, ոչ միայն քարտեզ, գլխարկ թխվածք էլ կտանք, գլխարկ։ Գլխարկ էլ եք։ Չէ, գլխարկ չունենք, չունենք։ Մենք քասիբ գուսակցություն ենք, այդքան շատ գլխարկ չունենք։ Բարև եղբայր։ Բարև եղբայր ջան։ Ալը ձեր հետ նկարվել։ Հա, իհարկե։ Բայց արագ էլի խնդրում եմ։ Եղբայր, դու նկարի, դու նկարի, դու մի հատ դու նկարի, հա, լավ, կամ էլ տենց։ Կամ էլ տենց, հա։ Ավելի։ Բարև, պարոն վարչապետ։ Հա, եղբայր։ Սա ջան, մի հատ նկարվեք։ Հա, հա, Շնորհակալություն։ մի հատ նկարվեք։ Հաճույքով, շնորհակալ եմ եղբայր։ Ես էլ, հա, ով ա նկարում։ Մենք ենք նկարվում։ Դե մի քիչ են կողմ։ Հեռու ես կանգնած, մի քիչ մոտիկ կանգնի։ Եղավ, եղավ եղբայր։ Ես եմ շնորհակալ։ Բարև եղբայր։ Թխվածք, Մերսի շատ։ քարտեզ։ Բուկլետ էլ ենք, չէ՞ տալիս։ Բարև եղբայր ջան։ Լավ եք, տրամադրություններդ լավ ա։ Հա, հանդիպել ենք, հա։ Ա, դուք արդիկցի եք։ Ես չգիտեի դա։ Իրոք չգիտեի։ Լավ։ Բարև ձեզ։ Քարտեզ, քարտեզ։ Թխվածքով, թխվածքով։ Նա տատիկը։ Ահա, թխվածքով։ Տատիկին, քույրիկին, քույրիկին էլ թխվածք տանք, չէ՞։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև եղբայր ջան, լավ եք։ Լավ ա ամեն ինչ։ 4 հատ տվեք ընկերուհիներիս համար էլ։ Ընկերուհիների համար հաճույքով, բարև ձեզ։ Ես Ռուսաստանից հատուկ եկել եմ ձեզ ընտրել։ Բա ասում են Ռուսաստանից գալիս են մեր դեմ քվեարկելու։ Չէ, չէ, ես հատուկ։ Մոռաց, շնորհակալ եմ եղբայր ջան։ Պարոն Փաշինյան, Թխվածքով։ Արթիկի ռայոն Սպանդարյան գյուղ է։ Մի առիթով կգան, այս ջրի պատմությունը Սպանդարյանում էր, չէ՞։ Ջրինն էլ ամեն մի պատմություն կա, Աղբամանի շատ խնդիրներ կա։ Կգանք, եղբայր ջան, կգանք։ Ես խնդրում եմ ինչքան շուտ այնքան լավ։ Էս հիմա չենք կարա գանք, բայց չգիտեմ, կարող ա մեր քարոզարշա։ Բայ բարև։ Թխված, ա մի րոպե դուր ես գնում, բա մի րոպե, բա էս էլ։ Էս էլ մայրիկին կտաս, էս էլ մայրիկ վերցրու, վերցրու։ Մի հատ վերցրու եղբայր ջան։ Էլ թխվածքով։ Վերցրու եղբայր ջան։ Մենք դուք մեզ հետ եք, թե։ Այո, ես էլ հետ եմ, կարելի է Հա։ նկարվել։ Խնդրեմ մի հատ մեզ կնկարեք։ Նկատի ունեմ մեր ավտոբուսի ուղևորներից եք։ Չէ, Հա, կուսակցության անդամ։ ուրախ եմ շատ։ Ես էլ եմ շատ ուրախ։ Հա, ժողովուրդ ջան, քարտեզ։ Որ ձեր նման կարելի է ձեզ կգործել։ Քարտեզ, ժողովուրդ ջան։ Հա ջան, հա ջան։ Բարև ձեզ։ Բարև ձեր, հազար բարի։ Ում չտվեց, ում չնվիրեցի քարտեզ։ Ձեզ նվիրեցի քարտեզ։ Ահա, բուկլետներ էլ տվեք։ Բարև եղբայր, թխվածքով։ Թխվածք։ Քարտեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Պարոն վարչապետ, Հա ջան։ թորիկս հետ կուզեք նկարվեք, էլի, արի, արի ջան։ Պահի, պահի։ Կգաս, բայց դու Հա, միշտ է, Կգաս։ անպայման, անպայման։ Ահա, դե արագ նկարեք, չլացի հանկարծ։ Դե նայ, նայ մայրիկին։ Նայ, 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 նայ։ Շնորհակալ եմ։ Ես եմ Շատ շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Թխվածքով։ Թխվածքով։ Մի րոպե, մի րոպե, երեխայի համար։ Շատ շնորհակալ Մի հատ է ձեզ, վերցրեք։ Դա ջան, վերցրա։ Ունենք, տվել եք։ Հա, տվել, ոչինչ, դուք էլ ուրիշի փոխանցեք, ոչինչ։ Բարև ձեզ։ Դե մամա, ես կտաս, նա Հա։ շատ է սիրում ձեզ։ Դուք չեք սիրում։ Ես էլ, բոլորս նկարվենք, նկարվենք մի հատ։ Նկարվենք։ Փաշինյան ջան։ Քարտեզ։ Փաշինյան ջան, մեր իրար հետ նկարվենք։ Շնորհակալ եմ շատ։ Նկարվենք մի հատ։ Նկարվենք, նկարվենք։ Սենց, սենց։ Նկարեք, հա։ Հա, կամ էլ։ Քարտեզ, քարտեզ։ Վերցրել եմ։ Հա։ Ձեզ քարտեզ, եղբայր։ Բարև, եղբայր։ Բարև, Փաշինյան։ Ձեզի գերեն ենք։ Ինչ։ Առանձին հանդիպում ենք ուզում ձեր հետ։ Կազմակերպում ենք էլի, Սալու բանկը մեզ պանտոն են կառուցել զոհվածների համար։ Ահա։ Մենք կուզենք հասկանանք, որ կոռուպցիա կա էլի։ Մեր հաշվին։ Լավ, եղբայր, Առանձին բայց ես հանդիպենք։ հանդիպում եմ պարբերաբար, բայց այս նախընտրական շրջանում իրատեսական չի։ Ավելի ուշ կազմակերպ, բայց իմ Գագիկ, մի հատ տես ինչ խնդիր կա հուշարձանի հետ կապված։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Դուք լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հաճախ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քարտեզ։ Քարտեզ։ Մի հատ նկարվենք։ Հաճույքով, հաճույքով։ Նա թխվածքով։ Հա։ Չի խանգարի։ Եկեք, համեցեք, համեցեք, համեցեք։ Ո՞վ է նկարում։ Կներեք։ Մի հատ էլ ինչ նկարում։ Դավիթ ջան, մի հատ իրան էլ նկարել։ Ինձ անպայման։ Տեսես ձեզի։ Նայեք, էստեղ խնդրում։ Ես քասախցի է, սանասան։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հա, ասել եմ։ Կարող է նկարվել։ Հա, իհարկե։ Լեոնարդ։ Մերսի շատ։ Մի հատ էլ, մի հատ էլ։ Քեզ տվել եմ, չէ՞։ Մի հատ էլ։ Էս էլ քեզ, էս էլ քեզ վերցրու։ Շնորհակալություն։ Լեո, էս էլ քեզ։ Նկարվի, եղբայր։ Մեզ է քարտեզ կտա՞ք, պարոն։ Իհարկե, եղբայր։ Իրեք հատ որ խնդրեմ։ Իրեք հատ, ոչ մի խնդիր։ Всё, մերսի։ Մերսի։ Քարտեզ։ Էս կողմ, այո։ Թխված տվեցի քեզ։ Չէ, լավ է, չեմ ուզում։ Ինչ ես ուզում, վերցրու եմ։ Մի հատ է, մի հատ է, մի հատ է, որ նոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ժորժ ջան, այդ գիտեք, չէ՞ որ Արթիկի այցը չի, այդ Աստարա ենք գնում, սենց ենք գնում, բայց ասենք, մի հատ բարևենք ձեզ, նոր անցնենք։ Բարև Մի հատ էլ հավե չեք դա, պարոն։ Իհարկե կտամ, եղբայր։ Մերսի շատ։ Ես եմ շնորհակալ։ Բարև, եղբայր ջան։ Լավ եք, ո՞նց եք։ Բարև ձեզ, լավ եք։ Մոտիկից կուզեի ձեզի տեսնեի։ Ահա, տեսանք։ Լավ եք։ Ուրախ եմ շատ։ Ուրախ եմ։ Թխվածք, թխվածք։ Բարև եղբայր։ Էս քեզ, եղբայր ջան։ Վերցրու։ Թխվածք ա, պապիկ, դու կտաս իրան, մի հատ է քարտեզ երեխու համար, մի հատ է քարտեզ երեխու համար։ Ում չբարևեցինք։ Ում չբարևեցինք։ Բարև եղբայր։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ ենք, շատ լավ ենք, լավ եղեք, շնորհակալություն։ Բարև ձեզ, եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քարտեզ։ Ողջույն ձեզ, պարոն վարչապետ։ Բարև եղբայր։ Լավ եք։ Լավ, շնորհ։ Պարոն վարչապետ, կարող եմ անձնակազմի հետ նկարվենք։ Հաճույքով։ Էս իրեք հատը բան։ Որտեղ անձնակազմը։ Մտնենք ներս։ Հա, հա, չմտնեք։ Բարև, թխվածքով։ Եկանք, դե դուք շարվեք, ես գալիս եմ։ Էս եկե։ Դուք շարվեք նկարվելու, ես գալիս եմ։ Վայ, էս, էդ տվի, էս չեխոլը պոկած չի։ Չեխոլը պոկած չի, վրենա։ Էս։ Դե հիմա նկարվելու։ Ով ա նկարում, պատրաստ եք։ Ով ա նկարում, ով ա նկարում, ով ա նկարում։ Ով ա նկարում։ Բոլորս միասին։ Եկեք, ով ա նկարում։ Գուաշ, մեր հեռախոսը Թող, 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 թող։ Եղավ։ Սա 26-ին ընտրում ենք։ 16-ին։ Ահա, էս է խանութի հաջողության համար, որպես Շնորհակալություն, պարոն։ Որպես թալիսման։ Աստված ձեզ հետ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Լավ է։ Լեո, թխվածք։ Լեո։ Քարտեզ էլ թխվածք է, մի հատ է։ Քարտեզ էլ թխվածք է։ Քարտեզ թխվածք։ Ահա։ Ուր ավտոբուսը, արդեն շարժվենք երևի։ Թող, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Պարոն Փաշինյան ջան, ես հատուկ Ռուսաստանի Դաշնությունից եկել եմ, որ ձեզի ընտրեմ։ Շնորհակալ եմ։ Շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ ձեզի տեսնելու համար։ Ես եմ։ Մի հատ բուկլետ, մի հատ բուկլետ է։ Շատ, շատ։ Ժորժ ջան, գնացինք։ Եկեք, եկեք, եկեք։ Մի հատ։ արդիկ դեռ գալիս են, գալու ենք։ Ձեզ տվել եմ։ Ձեզ տվել եմ քարտեզ։ Վերցրեք, վերցրեք, վերցրեք։ Էլի, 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 էլի։ Ահա, ահա։ Թոռնիկից։ Խնդրեմ, եղբայր։ Թոռնիկին եւ ձեզ։ Եղավ։ Գնացինք։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, լավ եղեք, լավ եղեք, լավ եղեք, լավ եղեք։ Հաջողություն։ Կբարևեք, համայնքի ղեկավարին կբարևեք։ Եվ ուրեմն ընտրություններ 2026-ին քվեարկում ենք 16-ին։ Գնացինք, ահա չնախատեսված կանգառ Արթիկում։